որ Ալեն Սիմոնյանը բավական չէր, որ չէր գնացել, դրան գումարած հրապարակային հայտարարել էր, որ չի գնալու, օգտագործելով այսպիսի ձևակերպում. այնպես չէ, որ վարչապետն ուր գնում է, ես պետք է գնամ։ Սա ինչի մասին կարող է խոսել։ Սկսենք նրանից, որ ինձ թվում է, որ իրենք իրենց գործողություններում միահամուռ են։ Իրենք հասկանում են այն պաշտոնները, որոնք իրենք զբաղացնում են, իրենք զբաղացնում են բացառապես Նիկոլ Փաշինյանի քմահաճույքով, որոշումով եւ իր նախասիրությամբ, այսպես։ Նա էլ կանգնեց եւ ասաց, որ կառավարությունը ես եմ, այսինքն իրենք ոչ մեկ գոյություն չունեն եւ ինքը ոնց որոշի, վաղը Ալեն Սիմոնյանի տեղը կարող է այնտեղ նստած լինի Արփի Դավոյանը, օրինակ, հա, կամ ինչ որ նախարարի տեղը։ Ինձ թվում է, որ դա հատուկ ձև է, այսպես ասած, ժողովրդավարություն ժողովրդին ցուցադրելու, որ պարտադիր չէ, որ կառավարության բոլոր անդամները մի մարդու պես գնան այդ պատարագին եւ այլ ոչ թե նրանք իսկական որպես հավատացյալ չեն ընդունում այդ պատարագը, Խոսքը հավատացյալ լինելու, Ալենի հավատացյալ լինելու մասին չի, խոսքը նրա մասին է, որ գուցե ինչ որտեղ ցույց են տալիս, որ իրենք ինքնուրույնություն ունեն որոշակի։ Նաև, եւ ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյան դեմ չի դրան։